Ողջույն հարգելի հեռուստադիտողներ եւ համացանցի հավատարիմ հետևորդներ, բարև Սուրեն։ Ողջույն Դավիթ, կարծես Երևանից դուրս եկանք, հա, Կոմիտասով։ Արաբկիր համայնքում ենք դեռևս, այո։ Բրավո։ Այն մասը Երազ գործարանի նախկին տարածքի մեջ է մտնում Սուրեն, եւ այստեղ բնակելի շատ հաճելի թաղամաս է կառուցվել։ Ում ենք բացահայտելու այսօր, Դավիթ։ Մենզ այսօր Արտակ Վարդանյանն է լրագրող, հաղորդավար, սպասում։ Հա։ Շատ հետաքրքիր կլինի, կարծում եմ, որովհետև նոր 10 տարի առաջ առանձնատունը ձեռք բերել։ Ես հիշում եմ, մենք Զեյթունում, կարծեմ, չէ՞, բնակարանում բացահայտեցինք։ Եվ այն ժամանակ բնակարանային պայմանները Արտակի շոկի էին ենթարկել մեր հեռուստադիտողներին, հուսանք այս անգամ վայցը կշտկի նրա մասին տպավորությունը։ Դավիթ, իսկ կարող ենք մեր կայքում գտնել այն հաղորդումը, թե դեռ ոչ։ Ցավոք սրտի, YouTube-ի հետ դեռևս խնդիրները շարունակվում են, չէ՞։ Ժամանակ առ ժամանակ, որ լավություն են անում, այո։ Շատ լավ, գնանք տեսնենք ինչպես է, ինչ պայմաններում է ապրում Արտակը։ Գնացինք։ Ողջույն Արտակ։ Չէր սպասում ես։ Սպասում եմ, մենք պայմանավորվել էինք, բայց չէի սպասում, որ հիմա կգաք։ Այլևս մենք պայմանավորվում ենք։ Կարելի է ձեզ խնդրել դուրս գաք։ Իհարկե։ Եվ այսպես, որտեղ եք բնակվում, Արտակ։ Մենք Արաբկիրում ենք, Կոմիտասում։ Սլավոնական համալսարանի կողքին։ Բարևանությամբ։ Այո։ Այն հեռուստատեսությունում Արմենիայում, որտեղ աշխատում, դրանից ոչ շատ հեռու։ Մի շատ լավ տեղում։ Հետաքրքիր տուն եք կառուցել։ Այո, ընթացքը դեռ կողքի հարևաններին են դա կպատրաստի, բայց այս պայդրությամբ եկել են հասել են միջև ինձ ու ամեն ինչ պատրաստ է։ Փաստորեն օգտագործել եք ձեր այսպես լիազորությունները եւ խնդրել եք, որպեսզի ձեր տունը շատ ավելի շուտ կառուցեն, քան ձեր հարևանների։ Եթե դուք ասեք, որոնք են իմ լիազորությունները։ Դե հայտնի մարդ լինելը եւ կարող եք այսպես զանգարել համապատասխան մարմիններին եւ խնդրել, կարող եք ինձ համար մի փոքր ավելի արագ պատրաստել իմ տունը, որովհետեւ տան խնդիր ունեմ։ Այդքան չի եղել իմ հայտնիությունը, որքան իմ ընկերն է եղել կառուցապատող, ես նրան անձնական մարդկային խնդրել եմ, այո։ Բայց որովհետև դա չեմ, ես երբեք չեմ խնդրում, երբ որ զգում եմ, որ դա պետք չի անել, ես դա խնդրել եմ, որովհետև ես ամենաառաջինն էի գնել ու ստայլ ու ամենայնին ձեզ աջակցել եմ, փաստորեն։ Այո։ Ես կարող եմ շնորհակալություն հայտնել ձեր կառուցապատողին, ձեր ընկերոջը, գիտեք ինչի համար։ Ես էլ եմ շնորհակալություն հայտնում։ Ես շնորհակալություն եմ հայտնում, որ երկու հարկանի այսպիսի շինություն է կառուցել, այլ ոչ թե 22 հարկ է այստեղ գցել, որովհետև դուք եք նկատել, որ Երևանում տենդենս կա շատ բարձր շենքեր կառուցելու, հասկանալի է դա եկամտաբեր է, բայց դա փչացնում է մեր քաղաքի դեմքը, մենք չենք ուզում դա։ Մենք էլ չենք ուզում եւ ես իսկապես ուրախ եմ, եթե նկատում եք այս թաղամասում, որը Կոմիտասում է Սուրեն, որը Արաբկիրում է, եթե նայում ես, իսկապես տեսադաշտդ բաց է, շունչդ ազատ։ Այո։ Դու երեկոյան երբ որ նստեմ, երբ որ բարձրանանք երկրորդ հարկ կտեսնեք, իսկապես հաճելի է, ինչ ասեմ, ուրախ եմ, որ ինձ բաժին է ասել սա, եւ ես ինքս էլ կառուցապատողին շնորհակալ եմ, Ավետիսյան Construction-ն է, գովազդ դանենք, կարող եք մոնտաժել, բայց նրանք լավն են, բարեխիղճ են ու մարդկային, նման չեն մյուս կառուցապատողներին։ Այո։ Եվ մնացել է ուղղակի ասֆալտի խնդիրը եւ լույսը, հա, լուսավորն այստեղ։ Մինչեւ այնտեղ ճանապարհը վերում է, այսինքն մնացել է 20 մետր, բայց դա տեխնիկական պատճառներով, երբ ջրագծերը վերջնականացնեն, կլինի եւս վերջնական 20 մետր։ Արտակ, ես հիշում եմ, երբ որ դուք տակավին երիտասարդ եք պատանի եք եւ արդեն հայտնի, մենք ձեզ լուսաբանել ենք ձեր բնակարանը Զեյթունում։ Ինչ եղավ, վաճառեցիք եւ տեղափոխվեցիք այստեղ։ Չէ, չվաճառեցի, չտեղափոխվեցի այստեղ, քանի որ դա իմ հայրական տունն էր, ես որոշեցի դուրս գալ, որովհետև ինչ որ մեկը պիտի անի այդ քայլը։ Ես արեցի ու շատ ուրախ եմ, որ ինձ, չգիտեմ, կյանքը հնարավորություն տվեց։ Ռոսկով անկախացակ։ Այո, անկախացանք։ Իդեպ դուք որ նախորդ իմ տունը եկել էիք, դեռ նորոգված չէր, հեռուստատեսողների մոտ տպավորություն էր, չգիտեմ, երևի ինձ տեսնելով ուրիշ տպավորություն էին ստացել, բայց ձեր տակի կոմենտները, որ կարդում էի YouTube-յան channel-ով, իրանք զարմացած էին, որ այս ոնց կարող է Արտակ Վարդանյանը այդպեսի բնակարանում ապրել, բայց ուրախ եմ, որ տարիներ հետո ես երևի թե ունեցա այն, ինչ որ այդ կոմենտներում մարդիկ պատկերացնում էին։ Կարծում եք
Դա է, հա, սա է կատարելությունը եւ այն ինչ սպասում է։ Կատարելության հարցը չէ, հերոստատիտով։ Մարդիկ են ձևավորում ինչը, իրենք քեզ տեսնելից ինչ են մտածում եւ ինչ են ուզում։ Հետեւաբար պարզ է, այստեղ անավարտ գործեր կան, բնականաբար երևի դեռ զուգահեռաբար ապրում եք եւ վերանորոգում եք։ Գիտեք, վերջին տարիներին ինձ մոտ դա դարձել է կարծես ընթացիկ process եւ չի բացառում, որ երևի մի օր ես շինարարությամբ զբաղվեմ, որովհետեւ արդեն գիտեք ամեն ինչ։ Իսկապես ամեն ինչ գիտեմ, որովհետեւ բարդ էր ընթացքը, բայց հաջող։ Հասկանալի է։ Եվ այսպես մենք ներխուժեցինք ձեր առանձնատուն եւ պարզաբանեք, թե այս միջավայրը, այս վայրը ինչի համար է ստեղծված։ Սա իրականում հենց նախ այստեղ պիտի լինեն նկարներ, որովհետև ես արդեն ունեմ, իհարկե չեմ հասցրել փակցնել այս պատի վրա։ Այստեղ այն հատվածն է, որ հյուրերը գալիս են, չգիտեմ, առաքիչներ կամ մարդիկ, որոնք չես ուզում ավելի շատ ներխուժեն դեպի առաջ։ Սա այն լավ տեղն է, հաճելի վայրն է, որտեղ կարող ես նստել, ինչ-որ բան ստորագրել կամ ինչ-որ բան քննարկել։ Բավականին հարմարավետ բասկատորներ են։ Շնորհակալություն։ Եվ այս վայրը դրա համար է նախատեսված։ Հասկանալի է։ Բույսերը սիրում եք, հա, բույսերի հետևել բույսեր, աճեցնել։ Շատ եմ սիրում, բայց կյանքում չէի ունեցել, հիմա արդեն քանի որ առանձնացել եմ։ Կծու սիրում եք ուտել, հա, ալապինյա կաճաշն է։ Շատ եմ սիրում կծու ուտել, հա։ Շատ լավ։ Ինչպես է լուծված անվտանգության խնդիրը։ Ճաղեր չեմ տեսնում եւ Այո, ճաղեր չկան, բայց այնպեսի թաղամասում ենք, որը երևի շատ բնակեցված չէ եւ շատերին կհետաքրքրի, թե ինչ կա տան ներսում, ինչ կարելի է գողանալ։ Ամեն դեպքում անվտանգության համակարգը բավական ուժեղ է եւ շատ լավ է, հետեւաբար ես չեմ կարծում, որ եթե ինչ-որ մեկին կհաջողվի, չգիտեմ, ներխուժել, թող փորձի։ Հուսով եմ դա այդպես չի լինի։ Հուսով ենք, այո, չի լինի, որովհետեւ համակարգ կա եւ կարծում եմ ձեր տնից ինչ որ բան տանելու կարիք չկա։ Այս դուրը ուր է տանում ես արտակ։ Սա իմ ավտոտնակն է։ Ես վաղուց այս դուրը չէի բացել, ճիշտ է, միայն հյուրերի համար եմ բացում։ Ես միշտ այս հեռակառավարման վահանակով բացում եք եւ գալիս եք մի անգամից։ Այո, այո։ Ահա։ Շատ լավ է ավտոտնակ է։ Շնորհակալություն։ Եվ հետաքրքիր սև մեքենա, իհարկե ես կարծում եմ, որ այս մակնիշի մեքենաները Հայաստանում ոչ այդքան պահանջարկ ունեն, որքան Սուրեն, երբ ես սովորում եմ Իտալիայում, այնտեղ ամեն երկրորդ մեքենան, ինչպես Հայաստանում Opel, այնտեղ Audi, հենց այս A3 Sportage-ն էին, այնպես որ այնտեղ շատ տարածված է, չգիտեմ, շատ հարմար եւ ծախսը եւ ամեն ինչ այս, ինքն հա փաստորեն միֆ է, որ պայստամասեր շատ դժվար է Հայաստանում գտնել եւ շատ թանկ է եւ այլն։ Ամեն ինչ դժվար է, եթե դու չես անում, ես միշտ այնպես եմ կարծում։ Շատ լավ շունիկ տես այստեղ։ Սա հերոստատիտողների կողմից եմ ես նվեր ստացել։ Այնց որ շատ դեռ չեմ հասցրել շատ իրեր տեղավորել։ Սա դեռ ընթացքի եւ process-ի մեջ են։ Հաճախ են ձեզ նվերներ փոխանցում հերոստատիտողները, երկրպագուները։ Ես չեմ դժգոհում, որ ասեմ շատ հաճախ խափեմ, բայց լինում են առեկներ։ Լավ է։ Վերջ, գնանք առաջ երեմ։ Իսկ ջուր ինչի եք հավաքում, որովհետեւ լինում է այնպես, որ անջատը ձեր երբեք չի լինում, որ ջուրը անջատեն, ուղղակի քանի որ խողովակները նորը ցանկալի առաջի 2-3 ամիսը օգտագործեք, խողովակը բաց թողեք, բայց չօգտագործեք ջուրը։ Հասկանալի է, այս դուրը ուր է տանում։ Սա առաջին հարկի սանհանգույցն է, նախատեսված հյուրերի համար։ Պարզ է։ Այդպես։ Արդեն հասրել եք հյուրեր հրավիրել ձեր տուն։ Շատ։ Ես դեռ գիտեք, երբ որ դեռ նորոգում անգամ չէր ավարտվել, ես արդեն հասցրել եմ հյուրեր ունենալ, ու երբ նորոգում է այս տունը, դեռ պատերը պատրաստ չէ, ինչ որ մասնագետներ որ գալիս, ասում են՝ դե տեսեք, սա պիտի նորոգեք, իրենք զարմանում էին ինչ է, դա էր իմ շտապովականը։ Ավանդական տուն մտնելու արարողությունը եղել է, թե դեռ սպասում։ Դա ո՞րն է ավանդականը։ Դա չգիտեմ, տնամուտ են, չէ՞, տոնում։ Այո, եղել է իհարկե տնօրներք, անպայման, եղել է իմ բարեկամների եւ հարազատների հետ երեկոներ, իմ ընկերների հետ, մարդիկ, մերձավորներ, որոնք իսկապես հուսով եմ ուրախանում են իմ եւ ես էլ իրենց հաջողություններով, այո, իհարկե եղել են այդպիսի երեկոներ, դրա համար այս տունը, չգիտեմ, ինձ համար շատ ավելի գեղեցիկ է ստացվել հենց մարդկանց ներկայությամբ։ Խոսեցիք վերանորոգման մասին քիչ առաջ, ով է դիզայնի հեղինակը եւ ինչ դժվարությունների առջև է կանգնել, որովհետեւ կարծեմ շատ բարդ process է։
Բավական բարդ process է եղել, որովհետև նայ, տեսեք, դիզայներական առումով ունեմ շատ լավ ընկերներ, որոնք ոլորտի առաջատարներն են ու իսկապես ինձ խորհուրդ են տվել, բայց վերջնական գույնի, չգիտեմ, ընտրության հարցում ես ուզեցել եմ, որ դա լինի իմ մոտեցմամբ, երբեմն չհամապատասխան, կարող է չհամապատասխանել իրենց կարծիքին, բայց դա եղել է իմ ընտրությունը, որտեղ ի վերջո ես եմ այստեղ ապրելու ոչ դիզայները։ Դուք մենակ եք ապրում այստեղ։ Ոչ։ Ամուսնացել եք, վերջապես։ Ոչ, չեմ ամուսնացել։ Այ որ տունը կա, արդեն հաջորդ փուլը որն է, սուրեն, արդեն երևի թե ամուսնանալ է, որտեղ ես միշտ կարծել եմ, որ ամուսնանալը դա իր հետևանքներն ունի, լավ։ Դրանք երեխաներն են ի վերջո։ Լավը ճակերտներում ասացիք, թե։ Լավ, լավ։ Պաուզա տվեցիք, ամուսնությունը հետևանքներ ունի։ Լավ։ Սուրեն, ցանկացած բան կարող ես մոտենալ եւ լավ եւ վատ։ Ես ամուսնությանը վերաբերում ես այնպես, ինչպես կարող ես վերաբերվել աշխատանքին, չգիտեմ, լվացվելուն, որովհետեւ դա այդքան հաճելի պիտի լինի, որ որքան լվացվելը, նույնքան ամուսնությունը, որքան ուտելը, նույնքան ամուսնությունը, որքան։ Պաստոր, երբ թե նախ եւ առաջ պետք է սիրեք։ Ես միայն սիրով եմ առաջնորդվում իմ ցանկացած գործողությունից առաջ։ Դա միակ բանն է եղել, որը որ անխուսափելի եղել իմ կյանքի։ Բրավո։ Ինչպեսի կին եք փնտրում Արտակ, բազմաթիվ հերոստատիտողներ եւ Հայաստանում եւ Հայաստանի սահմաններից դուրս մեզ հետեւում են, իդեպ հիշեցնեմ, որ կարող են հետեւել այցելելով chainspasum.am կայքը կամ կարող են հետեւել մեզ Instagram-ում, նկարագրեք այն կնոջը, ում փնտրում եք։ Եթե դες թվում է, որ ես հիմա պիտի նկարագրեի եւ ածականներ շռայլեի, որ ես փնտրում գեղեցիկ, չգիտեմ, երկար բարձր պարկեշտ, պարկեշտ, կամ չգիտեմ, շատ ուրախ, իհարկե դուք սխալվում եք, սուրեն, ես փնտրում եմ մի կնոջ, որը կլինի իմ ընկերը, իմ ուղեկիցը, իմ սերը, իմ ամեն ինչը, հետևաբար անձնական ընտրության առաջ անել հայտարարություններ, մեղմ ասած, տպավորիչ չէ։ Արտակ, իսկ սիրո պատմություններ կան ձեր կենսագրության մեջ։ Իսկ դու որից նայում եք, ըստ ես կան։ Չգիտեմ։ Իսկ որ նայում եք։ Դե երկու պատմություն միգուցե եղել է, հասցրել եք։ Երկու պատմություն եք դուք տեսնում ինձ նայելու։ Ես ցավում եմ ձեր երևակայության համար։ Պաստորին փոփոխական եք։ Ինչ ասում։ Ամուր սեր չի եղել պաստորին։ Ամուր սեր եղել է, իհարկե եղել։ Ամեն ինչ եղել է, այսպես ասենք։ Ամեն ինչ եղել է, լավ։ Պարզ է։ Կանք այս կողմ, հա, այնտեղ գիրք եմ տեսնում, մոտենամ, մոտենանք եւ տեսնենք ինչ է։ Ես խափեմ ասեմ, որ այս գիրքը ես եմ կարդացել, սա իմ ընկերներից մեկը, որը որ շատ է սիրում այս հեղինակին եւ առասարակ Մարլոն Ջեյմս, կրատկա իստորիա։ Շատ հայտնի դետեկտիվ հեղինակ է։ 18+։ Այո, այս ժանրը ինձ հարազատ չի, հետեւաբար ես իմ ընկերներից մեկը փոխանցել եմ, որ փոխանցեմ։ Մենք ընկերներով գրքեր փոխանցելու շատ լավ բարպետ ենք, բայց գիտեք, որ փոխանցողներից ենք, որ հիշում ես։ Հա՞։ Չէ, սովորաբար գիրքը տալուց հետո չես հիշում։ Դե նաև ասում են գրքի գողը գող չի։ Չէ, չեմ ուզում գողանալ, այս ժանրը ինձ նույնպես չի հետաքրքրում, որովհետև շատ ավելի լուրջ գրականություն կա, որի վրա պետք է անցնել։ Ո՞րն է լուրջ գրականությունը։ Ես կարծում եմ, որ դասական համաշխարհային հեղինակներ կան եւ գրականություն կա, որ յուրաքանչյուր գիրք մարդ այնուամենայնիվ պետք է անցնի։ Սուրեն։ Սուրեն, գիտեք, մինչև 19-րդ դարը հեղինակները առհասարակ այն ինչ որ ասում են ժամանակակից հեղինակներ, օրինակ մինչև 19-րդ դարը հեղինակները մերժում էին, եթե նկատենք, մերժողական էին ավելի շատ հեղինակները, ինչ որ բաներ, չգիտեմ, կատեգորիկ էին արտահայտում, բոլորի մոտ էր այդպես, 19-րդ դարից սկսած ժամանակակից հեղինակները, 20-րդ դարից սկսած ավելի ճիշտ, հեղինակները ասում են, դուք մտածեք, ինձ ավելի շատ դուր են գալիս հիմա, ես իհարկե կարդացել եմ դասական գրականությունից, որ ասեմ, ամեն ինչ կարդացել եմ, իհարկե կխաղթեմ։ Չէ, Արտակ, մարդու հետ շփման ժամանակ դու հասկանում ես, այդ մարդը Դաստայևսկի, Չեխով, Շեքսպիր կամ Շիլերի վրայով անցել է, թե ոչ, միանշանակ դա։ Մի օր է գա ժամանակ, ասեն, Յովան Նոհարարի եւ մյուսների եւ այն Պողոսների ու Պետրոսների վրա, որ չեք անցել, դուք անգրագետ եք։ Ես էլ ձեզ դա եմ ասում։ Դե, այո։ Որտեղ ժամանակները փոխվում են եւ դարերի ընթացքում կարող է Շեքսպիրի սիրո պատմությունը այլևս իրապես թվա պրիմիտիվ, որովհետեւ ներողություն, դա վաղնջական ժամանակների ստեղծագործությունն է, իսկ նոր ժամանակներում նոր ստեղծագործություններ են։ Ինչպես իմ սիրելի դասախոս Անելկա Գրիգորյանն էր ասում, ասում էր, հարց տվեցի, քանի գիրք է պետք կարդալ, որպեսզի գրագետ լինենք, ասեց Սուրեն, ընդամենը 4 գիրք, բայց որպեսզի գտնես, թե քեզ որ 4 գիրքն է հարկավոր, պետք է։ Ինչ էր անունը։ Անելկա Գրիգորյան, հայտնի թատերագետ։ Բայց դուք այդքան ասելա, դուք հիմա ինչ եք արտանում սա։
Ահա, ինչ ունեք այստեղ մրցանակներն են հասցրել դրանք։ Ես խախտեմ ձեզ, որ այսամ այստեղ ինչ որ բան ունեմ։ Ես իմ մրցանակները որևէ բան չեմ տեղադրել իմ տանը, բացառապես այս մեկից։ Սա Եվրոպայի ամենահեղինակավոր լրագրողական մրցանակաբաշխություններից մեկի Ադամի մրցանակն է 16 թվականի։ Այո։ Սա բավական հայտնի է լրագրողական մրցույթ է, որը հերազակվում էր Կիևի հանրային հեռուստատեսության, որտեղ մասնակցում էին արևելյան գործընկերության պետությունների ներկայացուցիչների լրագրողական, եւ այդտեղ ես ստացա հատուկ մրցանակ, որը չէի սպասում։ Շատ լավ։ Եվ ասեն, չէի սպասում, իրոք։ Ինչի համար ստացա։ Անաչար ռեպորտաժի։ Ոչ, խոսքը անաչարության մասին չէ, սա անվանակարգերը տարբեր են Սուրեն այդ լրագրողական մրցույթում։ Ես այս մրցանակը ստացել եմ բացառիկ պատմությունը ներկայացնելու կարողության համար։ Բրավո։ Սա դրաստամարտի եւ ինչ էր դրաստամարտ եւ Հայկան Դուխտի պատմությունն է, որտեղ դրաստամարտը 20 տարի Հայաստանում եղել է գյուղապետ։ Տիկինը որոշել է, երբ որ ասում են, դե դրաստամարտ ջան, հերիքա դու գյուղապետ լինես, ի վերջո Հայկան Դուխտն է հայտնվում նրան օպոնիմենտ կանդիդատը, եւ ես այդ մասին նկարել եմ ռեպորտաժ, ու շատ հետաքրքիր։ Շատ լավ, Արտակ, իսկ ինչպիսին է այսօր լրագրությունը։ Ինչպես գրականությունն է փոխվում, այնպես լրագրությունն է փոխվում, եւ ամեն մեկ, ով հեռախոս ունի եւ կարող է ինտերնետին միանալ, կարող է իրեն երևակայել լրագրող։ Սուրեն, ձեր հարցը ավելի գրագետ ձևակերպենք, խոսքը մարդ լրագրող ժամանակահատվածի մասին է։ Այս ժամանակաշրջանը կոչվում է մարդ լրագրող, որտեղ ձեր հարևան անոն կարող է իր հեռախոսով մտնել լայվ, մեկնաբանել ինչ-որ մի բան եւ նա դառնալ լրագրող։ Դա անցումային լրագրության գործիքներն են, պետք է դրանից անհանգստանալ։ Ինչո՞ւ է անհանգստանում։ Հակառակը, շատ նյութեր կան, եթե այդ մարդ անհատները չհրապարակեն, օրինակ մեր Սյունիքում ինչ է կատարվում կամ այն վայրերում, որոնք որ մեր վերահսկողության տակ չեն ցավոք սրտի, մենք չենք էլ իմանա պաշտոնական լրատվամիջոցից։ Սա մարդ լրագրող ժամանակաշրջանն է, եթե նախկինում դուք ունեիք ձեր հեռուստալրատվամիջոցը եւ հեռարձակում էիք ձեր ծրագիրը, որտեղ ուղղում էիք ում ինչ հարց ուզեք, այսուհետ պարզվում է այդ շանսը տրված է բոլորին։ Հետևաբար քննարկել ինչ փուլում է այսօրվա ժուրնալիստիկան, դա առնվազն կլոր սեղանի կամ օվալաձև սեղանի շուրջ ծավալող երկար զրույց է, որովհետեւ ինչ փուլով է գնում ժուրնալիստիկան, ի դեպ դեռ պարզ չի։ Իսկ գնալով անկախանում է թե հակառակը։ Բարդ է ասել Սուրեն, անկեղծ բարդ է ասել, որովհետև ամեն ինչ ցույց կտա ժամանակը, որովհետև մենք հիմա գտնվում ենք, կարծում եմ, լրագրության աշխարհում, լրագրության ձևավորման անցումային փուլում, որտեղ հեռուստատեսությունը գալիս է տեղեկատվական, Facebook, Instagram, որոնք ինձ թվում է չեն լինելու ապագայում։ Այս խոսքը հիշեք։ Արտակ, համեղ ճաշատեսակներ պատրաստելու գաղտնիքներից մեկը համեղ բաղադրիչներն են, օրինակ նպարեղենը, ալյուրը եւ իհարկե համեմունքները։ Իսկ եթե նաեւ գեղեցիկ փաթեթավորված են մաքուր եւ տեսակներ շատ, ապա պատրաստման ընթացքը դառնում է կրկնակի հաճելի։ Մարանիկ ընկերությունը սպարողին է ներկայացնում ծավարեղենի եւ համեմունքների ինչպես ավանդական, այնպես էլ հազվագյուտ եւ հարուստ իր տեսականին։ Արդեն 20 տարի հայկական շուկայում է, կարծում եմ կարկախոսը հիշում եք Արտակ Մարանիկի։ Ընտրյալ հատիկ, համի գաղտնիկ, Մարանիկ։ Բրավո։ Խորհուրդ եմ տալիս օգտվել Մարանիկից։ Շնորհակալություն։ Արտակ, ինձ հետաքրքիր է ձեր պատասխանը, արդյոք կադրում կամ կյանքում ձեզ դուր են գալիս շիկահեր կանայք թե սևահեր։ Կարևորը նրանք լինեն հմայիչ Սուրեն։ Այո, եւ կարծում եմ կարող են մազերի գույնը փոխել։ Այո։ Եվ խորհուրդ եմ տալիս փոխել վիզաժ color professional ներկերով, որովհետև իսկապես որակով են, այստեղ խնամքի եւ հիգիենայի պարագաներն են վիզաժի կողմից, իհարկե ամբողջ տեսականին այստեղ չէ, ամբողջ տեսականին կարելի է գտնել բոլոր խանութներում։ Visage Color։ Շնորհակալություն։ Արտակ, այլո ապրանքանիշը սպարողին հայտնի առավելապես զեյթունների լայն տեսականիով։ Ձիթապտղի վերամշակման գործանը միակն է ԱՏՄ ամբողջ տարածաշրջանում։ Ընկերությունը իր մշտապես դինամիկ զարգացման շնորհիվ այսօր հանդիսանում է սննդի արտադրության առաջատարներից եւ սպարողին է ներկայացնում ոչ միայն ձիթապտղի, այլ նաեւ պահածոների լայն այս տեսականին։ Որ պահածոն ձեզ դուր եկավ։ Բոլորը, ես սիրում եմ պահածոներ։ Ընկերության արտադրանքը չի պարունակում արհեստական սննդային հավելումներ, իսկ բարձր որակն ու համայն հատկանիշները ապահովում են բացառապես բնական, թարմ հումքով եւ համեմունքներով։ Ընկերության արտադրանքը ոչ միայն ներքին, այլ նաև արտաքին շուկայում շատ հայտնի է եւ սիրված։ Այս պահին հեռուստադիտողներ ուշադրություն, այն համարը, որ տեսնում եք ձեր էկրաններին, առաջի 10 զանգարողին այս ամբողջ տեսականին կնվիրենք։ Զանգարեք այս համարով։
Արտակ Սլավադան ռուսական լավագույն սնունդ արտադրողներից է, որն իր արտադրանքի համար ընդունում է միայն թարմ եւ բնական բաղադրիչներ։ Սլավադան մանեզն ունի ընդգծված նուրբամբ, ուստի այն կարելի օգտագործել տարբեր աղցաններ պատրաստելիս։ Ցանկացած աղցան Սլավադան մանեզով կդառնա նուրբ եւ համեղ։ Սլավադա բուսայողերն ունեն հաճելի համ եւ բույր, տապակելիս չեն փոխում սննդի համ, օգտակարին ինչպես տաք, այնպես էլ սառը օգտագործման դեպքում։ Ըստ Ռոսկաչս 20 թվականի հետազոտության արդյունքների Սլավադա արևածաղկի ձեթը ստացել է 5 աստղ եւ մուտք գործել առաջին կարգի ձեթերի կատեգորիա։ Այնպես որ արտակ խորհուրդ եմ տալիս օգտագործել Սլավադա ապրանքանիշը։ Կրկին շնորհակալություն շատ։ Սիրով։ Սարսկի պրոդուկտ ապրանքանիշ ամբողջ տեսականին առանձնանում է բարձր որակական հատկանիշներով, քանի որ պատրաստված է բարձր որակ հումքից եւ բաղադրիչներից։ Միջազգային չափանիշներին համապատասխան արտադրական այս զորությունն այսօր հագեցած է գերմանական վերջին սերնդի սարքավորումներով եւ հոսքագծերով, ինչն էլ ապահովում է ամբողջ արտադրանքի մրցակցությունը շուկայում։ Ընկերությունը համալրված է մեքենաներով, որոնք ունեն սննդամթերքի անվտանգությունն ապահովող եւ միջազգային չափանիշներին համապատասխանող սերտիֆիկատ։ Սարսկի պրոդուկտ ձեր ընտանիքի համար իսկապես շատ համեղ է եւ որակով խորտ են տալիս բոլորին։ Շառնակենք արտակ։ Իհարկե։ Եվ այսպես մենք ձեր խոհանոցում ենք եւ քանի որ դուք մենակ եք ապրում, կարծում եմ առաքման ծառայություններից եք օգտվում, թե պատրաստում եք։ Ոչ, ես օգտվում եմ առաքման ծառայություններից, բայց ես սկսել եմ պատրաստել։ Հա։ Ինչ եք օրինակ, նախաճաշը ինչպիսին է եղել այսօր ձեր։ Ես միշտ ամեն առավոտ ուտում եմ ձվածեղ կամ ձվից պատրաստած ինչ-որ մի բան, կամ օրը մեջ։ Ամենօրը ուտելը չի խրախուս։ Կամ օրը մեջ։ Դա ավելի ճիշտ է։ Ասում է դրամատուրգիայի կանոններ, ամազան լրեք, նա կշարունակի պատմությունը։ Իհարկե ոչ ամեն օր, բայց փորձեմ նախաճաշը անպայման անել, առանց նախաճաշի ամեն դեպքում տանից դուրս չեմ գալի, կապչին դա ինչ։ Ես կցանկանայի մեկնաբանել, թե սա ինչ սարք է, որովհետև արտակը մեզ սուրճ հյուրասիրեց եւ այս սարքով սուրճը շատ հետաքրքիր էր եւ շատ համեղ։ Ես կարծում եմ շատ հեռուստադիտողներ իհարկե գիտեն, տեսեք Սայմոն կենեից Էլինան է բերել Միացյալ Նահանգներից։ Այստեղ դու լցնում ես սուրճը։ Ես հիմա մի փոքր։ Ներքևում ջուրը։ Ջուրը երբ բարձրանում է սուրճինը միանում, սուրճից հետո այստեղ գոլորշացված սուրճն է, որ այսինքն դու մրուրը առանձնապես քո օրգանիզմ չի մտնում։ Հետևաբար դու խմել եք էկոլոգիա սմակուր սուրճ։ Շնորհակալություն։ Եվ բաժակի մեջ փորձում եք կենսաբանության, հա, դասերի փորձերից իրականացնել, հա։ Սրան ինձ համար արմատ եփ է տալու։ Ես սպասում եմ, որովհետև ինձ համար ցանկացած կորուստ, որ ինչ-որ մի բան պիտի կործեմ, ինձ համար շատ ծանր է դարինում, ես փորձեմ ամեն կերպ փրկել, երբ չի ստացվի, ես իհարկե հանգիստ հաջողություն կմաղթեմ, բայց դե հիմա ամեն ինչ անում եմ դրա համար։ Ինչի՞ պիտի ստացվի։ Տարբերակ չկա։ Պիտի ստացվի, հա, ես երբեք ուղղակի ինչ-որ մի բան որանում եմ, չեմ ասում, վայ, պիտի ստացվի կամ չգիտեմ, երբեք տենց բան չեմ ասում, ինչև չստացվի։ Շատ լավ, ես մաղթում եմ, որ շուտապույտ այս գեղեցիկ եւ հարմարավետ խոհանոցում հայտնվի կին, ով ձեզ համար կպատրաստի եւ դուք կվայելեք։ Ես կամ դուք նրա համար, չգիտեմ։ Տարբերությունը որ զաճերքանի ճունի։ Գնանք դեպի հա բակ ձեր։ Հա, առաջինակից այստեղ դուրս են գալի մեր գեղեցիկ բակը։ Որտեղ երեկոան մենք ընկերների հետ, չգիտեմ, այստեղ բարբիքյու ենք անում, չգիտեմ, որը որ ցույց է տալիս, չգիտեմ, լավ ժամանակ ենք անցկացնում ամեն դեպքում այստեղ։ Այստեղ նստում, չգիտեմ, զրուցում ենք, բլոտ ենք խաղում։ Ինձ մոտ այնպիսի տպավորություն է, որ այս մոդելը մի փոքր ամերիկյանն է։ Ճիշտ է, միայն մի տարբերությամբ, Միացյալ Նահանգներում այսպիսի բարձր պատ կառուցել չէին թողնի։ Թողնային։ Չէին թողնի։ Սա բարձր չի։ Սահման պիտի լինի եւ ես կարծում եմ, որ օրինակ հետարքիր կլիներ, որ չսահմանափակեիք ձեր տեսադաշտը, ապակուս լիներ, ասենք։ Մարդիկ տարբեր են, Սուրեն։ Ինչպես մարդ լրագրող ժամանակաշրջանն է տարբեր, այնպես էլ մենք, օրինակ ես չէի ուզի որ լիներ ապակի, որովհետեւ ունենք ընկերներ, որոնք հյուրընկալում են, դուք էլ կարող եք մի օր հյուրընկալեք ինձ, եւ ես չէի, կամ դուք կարող ա չուզեիք, որ հա ձեր ժամանցը կիսեք մյուսների հետ, եւ դա շատ ավելի առողջ է։ Բայց Միացյալ Նահանգներում էլ է այդպես, այսինքն իրենք շատ տարանջատված են եւ իրենք են որոշում։
կիսել իրեն տարածքը։ Բույսերով կարելի է շատ հետարքիր լուծել։ Ահա, բայց երկու ամիս եք դուք այստեղ, դուք էլի գգաք ինձ թվում է, ինչու՞։ Բույսեր կլինեն այստեղ։ Այո, իհարկե, այս պատին պիտի լինեն բույսեր, այստեղ պիտի լինեն հողը նոր ենք լցրել։ Լողավազանը որտեղ պիտի լինի։ Լողավազան չեմ, չունեմ։ Այստեղ խոհանոց եք կառուցելու փաստորեն։ Չէ, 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 այստեղ ոչ մի խոհանոց, այստեղ կլինի ավազան, կանաչ խոտ, բաղիկներ։ Այդպես։ Արդյոք իսկ գիտեք ձեր կողքի հարևան ով է լինելու, արդեն շփվում եք թե ոչ։ Ոչ, առիթ չի ունեցել շփվելու, բայց գիտեմ որ շատ լավ մարդիկ են։ Բնականաբար։ Լավ, գնանք դեպի ներս, հա։ Համեցեք։ Մենք կարծես երկրորդ հարկ կարող ենք բարձրանալ, նույնիսկ երևի տանիք, ասացիք որ տանիքում էլ եք նախատեսում ինչ որ բաներ։ Դե գնացինք երկրորդ հարկ։ Համեցեք։ Ահա։ Ճանապարհը դեպի երկրորդ հարկ, նվերներ են հա կրկին։ Չէ, հա, մեկը նվերներ է, սա փոքրիկ իշխանն է։ Էքզուպերի։ Էքզուպերի, որը ինչ որ անընդհատ մարդիկ տարբեր ընկերներ միշտ նվիրում են, գրքի տեսքով, սուվենիրի տեսքով։ Նմանեցնում են ձեզ երևի փոքրիկ իշխանին։ Փոքր ժամանակ նույնիսկ ինձ առաջարկում էին ներկայացման մեջ խաղալ, ես իրենց բացատրում եմ, որ ես թատրոնի դերասան չեմ, այսինքն ես լրագրող եմ ու այդ տարիքում։ Հա։ Բայց սա նանե լրագրողական մրցույթի մրցանակն է։ Հա, մրցանակն է։ Սա ուղղակի ես կատուների սիրահար եք, հա, կատու է, չէ՞։ Կատուների սիրահար չեմ, ուղղակի դիզայնի հետ համընկնում։ Իսկ եթե սեփական տանը, հա, շատ հայտնի է, որ կենթանի են պահում, կատու թե շուն կպահեք։ Ես եւ կատու կպահի եւ շուն, բայց քանի որ հնարավորություն չունեմ շատ լավ իրենց պահելու, դա չեմ անում։ Ժամանակ չունեք փաստորեն։ Հա, իսկապես, որտեղ առավոտյան աշխատանքի հետո զբաղված հետո։ Ուհ, այստեղ է հետարքիր բան, ինչի՞ համար է նախ աղբաման է, հա։ Սա յուրատուկ աղբաման է։ Յուրատուկ աղբաման է, որը չի օգտագործվում, որը նախատեսվածը չգիտեմ, ձերքի տակ ինչ որ մի բան կա, որ նետես, կնետես այստեղ։ Երեք ննջասենյակ։ Որից ենք ուզում, ընտրեք դռները։ Այդ այս վայրից ենք ցանկ։ Հա, չէ, ընդհանուր լոգասենյակն է, այս երեք ննջասենյակների համար։ Երկու։ Երկու։ Այնտեղ առանձին։ Բարձ է։ Փոքրիկ պարսկական գորգ, պարսկական է, չէ՞։ Ոչ, սա հայկական նախշ է։ Հայկական է։ Այո։ Գիտեք, հայկական եւ պարսկական նախշերը շատ մոտ են, դուք ճիշտ եք, որովհետեւ մենք հարևան պետություններ ենք ու շատ մոտ, շատ նորմալ է, որ մոտ են մեր նախշերը, մեր մշակույթները, բայց սա հայկական է տիպիկ։ Դե լավ, եթե այստեղ գորգ է, այսինքն միանգամից ստեղից սկսենք։ Դուք ցանկանում եք որս։ Տարբերություն չկա։ Ահա։ Համեցեք այստեղ։ Ահա։ Արտակի ննջասենյակ։ Նույնիսկ ես Instagram-ով այսպիսի վիդեոներ չեմ ներբերնում։ Այսօր ակտիվ չեք, հա, որովհետև այսօր Instagram-ով ես ակտիվ չեմ։ Ես ակտիվ չեմ եւ Instagram-ում եւ Facebook-ում։ Կարող եմ մի օր ակտիվանամ, որտեվ եթե ակտիվանամ, հաստատ մարդիկ դա կնկատեն, բայց այս բայ դրությամբ ես ունեմ բավական շատ ֆոլովերներ, ընդ որում դա եղել է ընդհանրը իմ սովորական լուսանկարները ներբերներից, որ նայեք իմ Instagram-ի էջը, ոչինչ չկա բացի լուսանկարներից։ Բաղնիկում, զուգարանում, չգիտեմ, մեքենան, նայեք իմ Instagram-ի էջը, ոչ, կտեսնեք, որ դրանք։ Բայց ինչպես է կարողանում հետաքրքիր լինել։ Ես այնպեսի անհեթեթ լուսանկարներ եմ տեսնում հաճախ Instagram-ում, որ ուղղակի ասում եմ, լավ, ինչու են հրապարակում։ Ոնց կարելի է անընդհատ զուգարանից այս կամ այն ռեստորանի կամ հյուրանոցի մարդիկ նկար հրապարակել իմաստը։ Ես ուրախ եմ, որ մարդիկ հեռուստատիտողները ամեն դեպքում ինձ ոչ թե սիրում են, որ ես իրենց այլ տեղերից նկարահանում անեմ, որ իրենց համար հետաքրքիր լինեմ, ուրախ եմ, որ այս ձևաչափով նույնպես իրենց համար հետաքրքիր եմ, որտեղ ես շատ չեմ սիրում ավելի այնպես, չգիտեմ, ինչ որ բաներ ներկայացնել, որոնք որ սովորաբար դա անում են, գուցե մի օր անեմ եւ ես չեմ քննադատում այդ մարդկանց, բայց անելուց առաջ պիտի միշտ մտածես, ինչի ես դա անում։ Արդյոք սովորաբար մարդիկ, ովքեր որ կարդալ են սիրում, ննջասենյակում քնելուց առաջ մի քանի տող կամ մի քանի կարդում են, ես տեսնում եմ այստեղ գիրք չկա, զարմացա։ Թե դարակում է։ Չէ, դարակում չի, կողքի սենյակում է, եթե դուք կնկատեք։ Ես քնելուց առաջ չեմ կարդում, խափեմ, որ ես կարդամ, թե առավոտյան շուտ եմ արթնանում, իմ եթերը շուտ է, հետեւաբար ինձ երեկո ան կարդալ ուղղակի լավ բան չի բերում։ Սա իմ լոգարանն է, առանց սենյակի կարող եք։ Կարող է Դավիթը մտնել այնտեղ։ Իհարկե։ Դե եթե ձեզ հյուրընկալել եմ, կարող ենք ամեն բան անել։ Շատ լավ։
Եվ Դավիթ նկարեցիք, սա այն տղամարդկանց համար է, ովքեր որ հրաշքնա, մինչև կնոջը հանդիպելը Սուրեն, սա լավագույն, տեսեք, մազերը միշտ ֆեմված, միշտ սաներված և միշտ պատրաստ։ Բայց գնալով կարծես վերնաշապիկների դարաշրջանը մնում է անցյալում, չէ, համաձայն չեք, լավ, երևի դա իմ կարծիքն է, ահա, գանք այս կողմ։ Այստեղ ճիշտ ասած իմ զգեստապահարանն է, Արածին, որը որ սեզոնային իմ հետևյալ։ Հատը հարց եմ ուզում հնչեցնել, հեշտ է կողնորշում առավոտյան ինչ հագնել, թե այն ամենայնիվ խնդիրներ կան, որ լավ այսօր ինչ հագնել։ Սուրեն, դա տևում է 2 րոպե։ Լուրջ։ Իմ պատրաստվելը տանից զուգես, կարող եմ 2 րոպե հետո, որ դուք գնաք հաղորդումից, կարող եմ, չէ, 2 րոպե, ես իմ մազերը հարդարում եմ, որը տևում է 15 վայրկյան, ես կարող եմ ինչ-որ բան հագնել, որը տևում է 20 վայրկյան, բայց ոչ ավել, հետևաբար ես երբևէ չեմ մտածում ինչ հագնեմ, ոնց անեմ, ես արդեն որ այսպես նայում եմ, արդեն գիտեմ ինչը, ոնց, երբ, ինչու։ Այստեղ նաև եթերային հագուստն է։ Սա հիմնականում եթերային հագուստն է, որովհետև ինձ համար պիտի պարզ լինի առավոտյան ինչ, մի փոքր դասավորվածությունը ճիշտ, որովհետև ես դասավորված մարդ եմ կյանքում, այդպես։ Եվ կան վերնաշապիկներ, որոնք դեռ երբևիցե չեք հագել։ Այո, դեռ սա պիտի ինչ-որ մի լուրջ արարողություն լինի, մրցանակաբաշխություն։ Կարող եւ առիթ չլինի, կարող եւ ձեր գալուց հագնի, ինձ համար իդեպ առիթները կարևոր չեն, դրանք լինեն մեծ թե փոքր, առիթները մնում են առիթներ։ Սիրում եք ակնոցներ հավաքել, հա, ակնոց հավաքել, ժամացույցներ, այո, ակնոց, ժամացույց, դե ընտրում ես այնտեղ հագուստ, այստեղ ժամացույցները, եւ հասկանում եմ, որ օծանելիքի հանդեպ թուլություն ունեք, բայց կոնկրետ օծանելիքների չեմ ուզի ցույց տալ, գովազդել հարկավոր չէ, այո, այսպես մնացած, այսպես կարող եք, եւ փղերի, փղերի այնքանով ինչ կանո ստացվել է, նվեր եմ ստացել ու այդպես մնացել է, որ ասեմ հատուկ սերունը, ահա, կընտրեմ մեկնաբանությունը ձեր, ուսումնասիրել եք։ Իհարկե ուսումնասիրել եմ, սա ինձ նվիրել է իմ շատ լավ ընկերներից մեկը, ժամը լրատվականից Սոնա Թորոսյանը, 10 լավագույն հայկական թագավորների մասին, իդեպ դա միշտ պետք է կարդալ, ես կարծում եմ դուք խոսում եք դասական գրականության մասին, բայց մենք միշտ մոռանում ենք մարդկային գրականության մասին, որը մեզ անհրաժեշտ է, ծանոթանալ մեր թագավորների հետ, վերջո մեր պատմության, մեր պատմության հետ, շատ կարևոր է, ես այ դուք ասում եք գիրքը այնտեղ չի, բայց այս գիրքը միշտ ինձ հետ է, հատկապես որ պատմությունը անընդհատ հեսա որ գնա կողքի սենյակ, դու կտեսնես գրքերի ցանկը, որոնք որ անընդհատ կարդում ես, ես վերջերս հասկացա որ պատմությունը իսկապես անընդհատ գրկվում է, եւ մեր պատմությունը նույնպես, մենք անընդհատ կորցնում ենք մեր անկախությունը, հետո ձեռք ենք բերում կրկին, գնանք եւ դեպի հա պատժգամ, որը երկրորդ հարկում է, ահա, կովեր, հիանալի է, Կոմիտասում, հա, Արաբկիր համայնքում կովեր, բայց այսկապես հետարքի է և ողջունելի, այստեղ գոմ կա երևի մոտակայքում, դեպիքում, եթե այդքան կովերը կան, գոմ էլ կլինի, վեց կով բայց տեսարանը ասեք, որ… Այո, հաճելի է տեսանը, միայն թե այդ կրկին ես շատ հաճախ խոսում եմ այս գազի խողովակների մասին, որոնք որ տգեղ են դարձնում մեր միջավայրը, և այս տգեղությունը ամեն ուրեք է։ Սուրեն, մասկան նիշրազուս տրոյլ է։ Այսինքն մենք եթե ուզում ենք կառուցել լավ երկիր, ամեն մեկս պիտի մեր տեղում մնանք, համբերենք, որ այս գազային խողովակները կարող է մի օր ներքևի հատվածով անցնեն։ Դե արտակ, եթե այն ոլորտներում, որոնք որ կարգավորում են այս ամենը, լինեն պրոֆեսիոնալներ, եւ ընդհանրապես բոլոր ոլորտներում, ես կարծում եմ մենք Մոսկվան շատ արագ կկառուցենք։ Սխալ բան ասեցի, չէ, մենք կկառուցենք Հայաստանը եւ այնինքը, հատկապես այսօր խոսել, որ Մոսկվան մենք պիտի կառուցենք, շատ անտեղի է։ Համամիտ եմ, համեցեք։ Լավ, գնանք իմ սենյակից։ Գնանք ձեր նինջա սենյակից, նինջարանից, եւ կարծում եմ աշխատասենյակ ունեք։ Ոչ, ես չեմ սիրում տանը աշխատել, ես աշխատանքի ժամանակ սիրում եմ լինել աշխատանք վայրում, տանը միայն հանգստանալ, սա… Գրասեղան չկա այս տանը։ Հա՞։ Գրասեղան չկա այս տանը։ Ես 2 ամիսա տեղափոխվել եմ, ոչ չունեմ, հիմնականը… Եվ չի լինելու գրասեղան։ Բայց ես չեմ սիրում տանը աշխատել։
Ինչի համար եք նախատեսում այս սենյակը։ Սա հյուրերի համար նախատեսված սենյակ է, բայց Մահճակալ պիտի լինի փաստորեն։ Այո, ուղղակի այստեղ դեռ նվերներ եմ այսօր նվերների մասին շատ եք խոսում։ Մարդիկ հեռուստադիտողները, որոնք ինձ ուղարկել են նվերների տարիների ընթացքում, ես անթադ վերջին 3 տարվա ընթացքում վարձով տեղափոխման փուլերի մեջ էի ու մեծ շատ իրեր կան, որոնք կորչեցին տարիների ընթացքում։ Սրանք այն հիմնականներն են, որոնք էլի վկայականներ, դիպլոմներ, չգիտեմ, մրցանակներ։ Սելի հեռուստատող Դավիթը նկարահանում է այս պայն այն սեղանը, որ առավոտյան մահճակալում կարող է օգտագործվել նախաճաշելու համար։ Ճիշտ է։ Այո։ Շատ հարմարավետ է։ Շնորհակալություն։ Փոշեկուլ այստեղ նկատեցի, հիմա փորձում եմ պատկերացնել, կամ մարդով գալիս է ձեր տանը մաքրության խնդիրները լուծում, թե ձեզ կարող ենք տեսնել տունը մաքրելիս։ Ես ռիտուալ ունեմ, այսինքն ռիտուալ ձևավորված է ինձ մոտ, այսինքն ամսական մեկ անգամ գալիս է տան մաքրողը, մեկ անգամ մաման, մյուս անգամները արտակ forever։ Մաքրում եք։ Իհարկե։ Արավոտյան մի հատ քո տարածքը էդի էլի Էքզուպերի շարքից, այն որ ասում եմ անթադ ինձ Էքզուպերից նայ, տես ճիշտ տեղին էլի եկար։ Չգիտեմ խիսուրեմ, բայց մանկուց մինչև հիմա ինձ անթադ նվիրում են տարբեր առիթներով։ Որ մոլորակում ենք մենք հիմա հայտնվել։ Ամենահետաքրքիր հարբեցողների եւ գրեկության, թե Սոդոմ Գոմորի, բայց Սոդոմ Գոմորն իր հետ բերում է մի հատ շատ հետո իր մեջ չպարզալճում է եւ հետևաբար եթե հիմա Սոդոմ Գոմորն է, հետո կգա պարզ ժամանակաշրջան շատ։ Հուսանք, որ այդպես կլինի։ Այստեղ էլի առանձնապես ձեզ բան չունենք ցույց տալու մյուս սենյակում, սա ուղղակի եւս մեկ նինջա սենյակ։ Այստեղ իհարկե դեռ դուք շուտ եք ուղղակի եկել, դեռ պիտի ամիսներ առաջ գայեք, ես խնդրեցի ավելի ուշ։ Այստեղ պիտի լինի իհարկե համապատասխան բան, որ իրերը տեղադրես, այդպես։ Գիտեք ինչ, արտակ, այս ամենը տեսնելուց ես հասկանում եմ եւ հիմա փորձում եմ հետ գնալ եւ հասկանում եմ ինչու է այսպես, որովհետեւ դուք, եթե չեմ սխալվում, տարբեր երկրներում եք կրթություն ստացել, ճիշտ է։ Մի փոքր կպատմեք դրա մասին, ինչպիսի ներկյանքը ձեր այն ժամանակ, երբ որ ապրում եք արտ երկրում եւ կարծեմ թե ձեզ հյուրընկալում էին ընտանիքներ, որտեղ որ ապրում եք եւ սովորում, չէ՞։ Ճիշտ եմ հասկացել։ Ոչ, սխալ եք հասկացել։ Ես առիթ եմ ունեցել տարբեր տեղերում սովորելու, բայց ոչ երբեւե նպատակ եմ ունեցել այնտեղ ապրելու, տարբեր տեղի վերապատրաստվել։ Չէ, այն շրջանում, երբ որ բնակվել եք այնտեղ, ընտանիքում եք ապրել, մշակույթի հետ եք դրա։ Այո։ Նաեւ առանձնապես։ Մշակույթի հետ եք։ Նրանց համաձայն եմ եւ դա իր ներգործությունը իսկապես ուրեն ունեցել է իմ վրա, որովհետեւ իմ տունը կառուցելուց ես երբեք հաշվի չեմ առել, որ դրանք ունենան 8 հարաստաղ, չգիտեմ, պատերը գունավոր, ինչպես դուք տեսնում եք։ Ոսկին շատ լինի։ Հա, ես ինչպես տեսնում եք, ես պատրաստել եմ այն եվրոպական, այո, մոդելով է արված։ Այդքանը, իսկապես կրթությունը շատ կարևոր է։ Այ, եթե ձեր հարցին գլոբալ պատասխանեմ, առհասարակ կրթությունը Հայաստանում կաղում է։ Շատ կաղում է եւ շատ կարևոր է, որովհետեւ դրանից մեր ձեր, այ, բոլորի սապագան է կախված։ Այո։ Իսկ ինչ քայլեր պետք է ձեռնարկենք, օրինակ, որ ստացվի մեզ մոտ։ Կրթական ռեֆորմներ, բարեփոխումներ, նոր մոդելների կիրառում։ Փորձը ցույց է տալիս, որ այդ ռեֆորմները հակառակը կրթությունը կործանում են։ Սուրեն, ոչ ես եւ ոչ դու մասնակից չենք այդ ոլորտի, հետեւաբար ես կուզեմ իմ եւ քո փոխարեն հարցադրումների հայտնվեն մարդիկ, ովքեր այդ ոլորտում առաջատար են եւ նրանց տրվի շանս ինչ-որ բան բարեփոխելու։ Ասում են, որ խորթային ժամանակա հատվածում ամենալավն է եղել կրթության վիճակը մեր երկրում։ Չգիտեմ, ճիշտ է թե ոչ, չեմ կարող մեկնաբանել։ Ինչպեսին եղել է, կարելի ասել լավ թե վատ, բայց ժամանակները փոխվում են, պետք է առաջ նայել։ Գնանք դեպի վերև։ Գնանք։ Կգա՞ք։ Իհարկե կգանք։ Հետաքրքիր է ինչ ունեք վերևում եւ ինչ է լինելու։ Այստեղ ամենահետաքրքիր տեղերից մեկն է։ Ահա, մենք գտնվում ենք տանիքում։ Այստեղից հետարքիր է։ Սիրուն տեսարանա, չէ՞։ Այո, գեղեցիկ տեսարան է։ Թանկարժեք առանձնատներ եմ տեսնում հարևանությամբ։ Եվ փաստորեն դուք եք արևից էներգիա ստանում։ Այո։
Ես որոշել, քանի որ նոր ես տեղադրում եւ ունես տարածք, որտեղ Հայաստանը արևային էներգիայի տեղադրման համար պարզվում է ամենահրաշալի զոնաներից մեկն է, ինչպես Իսպանիան, Իտալիան, արևադարձային երկրներ, Հունաստանը, այո, մենք նույն հասարակացի վրա ենք, դուք ճիշտ եք։ Ես ուրախ եմ, որ տարիքում հնարավորություն տրվեց, որտեղ սա ես այլևս առաջիկա տարիներին, 20 եւ ավել տարիներին էլեկտրոէներգիայի վճար չեմ վճարելու։ Հակառակը ձեզ եմ վճարելու։ Եթե ես խնայողաբար օգտագործեմ, այո։ Ես կարծում եմ շատ հիանալի գաղափար է, ցավոք սրտի, օրինակ բազմաբնակելի շենքերի տանիքներում հնարություն չեն տալիս, որպեսզի տեղադրենք այսպիսի սարքեր, բայց ինչևէ։ Նա դիտակացման բանն է։ Ահա, դա էլ ունեք փաստորեն։ Այո։ Մի խոսքով կոմունալ ծախսեր գրեթե չունեք։ Շուտով չենք ունենալու։ Դեռ Սուրեն, ինքնակազմակերպման եւ ինքնաձևավորման փուլի մեջ ենք։ Այստեղից արդեն մեր բակն է։ Մի փոքր վտանգավոր է, կարելի է բարձրացնել երևի այստեղ։ Չէ, այստեղ չենք բարձրացնելու, այստեղ ծաղիկներ են դրվելու, որ ավելի բարձրությունը կապահովի, դա ընթացքի ժամանակի հարց է։ Եվ ես կարծում եմ, այստեղ դուք պետք է ունենաք խնդիր, ոչ թե խնդիր, այլ իմ ցանկությունն է, որ շատ ծառեր տնկեք արտակ։ Այստեղ ընդհանրապես չէ։ Նայեք, այնտեղ արդեն կարծում եմ, որտեղ այս տարածքում այլևս որևէ հողակտոր չի վաճառվի։ Այո, շատ դժվար է ձեռք բերել, որովհետև դե ինքը վատ տեղ չի։ Դառնում է պահանջարկ ունեցող թաղամաս։ Այո, հուսով ենք։ Ամեն դեպքում մենք ունենք շատ լավ հարևաններ ի դեպ։ Որը մենք շատ ուրախ ենք։ Այս կողմում ուրիշ տեսարանն է։ Գալիս ենք։ Նա քանաքեր հայկի լիճն է։ Չեմ տեսնում։ Հա, այստեղ, ահա։ Կտեսնեք։ Երբեց չգիտեի, որ այստեղ լիճ կա։ Բա ճանաչեք ձեր քաղաքը։ Աչի դուք կտեսնեք Վանաձորը։ Իմ քաղաքը Վանաձորն է, ես սիրում եմ ճանաչում եմ, ես այստեղ հյուր եմ այս քաղաքում, չնայած որ արդեն 30 տարի ծավալ ապրում եմ։ Եթե 30 տարի, ապա հյուր չեք սուրեն։ 35 եմ։ Քեզ հյուրի պես բայի տնաշեն 30 տարի ապրես, ասում եմ հյուրը։ Ես իմ արմատները սիրում եմ, իմ քաղաքը Վանաձորն է։ Այսինքն հիմա ես ասեմ, ես Երևանցի եմ, Սուրեն։ Չգիտեմ։ Այդ տարանջատումներ ես անում։ Այդպես։ Ունենք այն, ինչ ունենք։ Ավելացնելու բան կա, թե սահմանափակվենք այսքանով։ Հա, անհարմար հարցեր չտվեցի այսօր ձեզ արդեն։ Ափսոս։ Այո, պատրաստված չէի երևի։ Կամ։ Արդյոք ես փորձում եմ հասկանալ, դուք պլանավորել եք, որ պետք է կովերը այս ժամին այստեղ լինեին նկարահանման ժամանակ, թե միշտ այսպես։ Այո, Սուրեն, երբ գիտեի, որ դուք պիտի գաք, իհարկե զանգարեցի Հովին ու ասացի Դավիթն ու Սուրենն են գալու, խնդրում եմ կովերին արձակեք։ Ու որ ասեցին, որ Դավիթ ու Սուրենը, ասեցի չէին սպասում, իրանք սկզում երկուսը պիտի գային, այն սևը եւ կապույտը, բայց սևը եւ սպիտակը, բայց որ իմացան, որ դուք եք գալի, բոլորով եկան։ Դուք շատ լավ հեքիաթներ եք կառուցում, շատ լավ սցենարներ եք գրում, փաստորեն։ Շնորհակալություն Արտակ, որ լուսաբանեցիք այն վայրը, որտեղ որ բնակվում եք։ Ես ցանկանում եմ, որ այս տանը բնակիչները ավելանան։ Ես էլ այդպես ուզում։ Մենք մեր տարածքը պահելու խնդիր ունենք, մենք պետք է լինենք շատ եւ պահենք մեր երկիրը, մեր հողը եւ ջուրը։ Շնորհակալություն։ Թող դա տենց լինի։ Տեսնում։ Ինչ եք անելու, մենք գնացինք։ Ես այսօր ժամը արդեն 3-ին միջոցառում ունեմ վարելու, 2-ն էլ եթերի եմ։ Ձեզ օրվա լավ շնորհակալություն։ Ձեզ էլ լավ ժամանակ։ Շատ հաճելի տպավորություն։ Դավիթ, Երևանը պետք է լինի այսպիսի երկու հարկանի, 3-4։ Դե Երևանը այլևս ոչ մի շանս չունի այդպեսին լինելու, Սուրեն։ Դե գոնե շարունակությունը այսպեսին լինի։ Այո, շարունակությունը համամիտ է։ Եվ ընդհանրապես այդ խտությունը ուղղակի անտանելի է։ Եվ մի փոքր ճանապարհներին ավելի հետևողական պետք է լինել։ Այնուամենայնիվ թաղամասը կառուցում են մի 2-3 տարի հետո նոր ճանապարհներ։ Ճիշտը սկզբից ճանապարհ կառուցելն է հետո թաղամասը, ըստիս։ Այնուամենայնիվ մենք լոգիստիկ խնդիրներ ունենք կառուցապատման հարցերում։ Եվ ոչ միայն։ Ձեզ հետ ինչպես միշտ Սուրեն Շահվերդյանն էր։ Եվ Դավիթ Վարդանյանը։ Մնացեք խաղությամբ։ Ցտեսություն։